Ուժեղագույն JavaScript-ը շարունակում ենք։ Կապի մեջ է Հովհան Վարդանյանը։ Առաջարկում եմ արդեն այս վիդեոդասով այս հատվածում դնենք մի հատ կոճակ, որի վրա սեղմելով կբացվի մի հատ նոր դաշտ եւ մարդը հնարություն կունենա գույների հետ կապված, հա, լուսավորության հետ կապված փոփոխություններ կատարի, կտեղադրենք նմանատիպ ռենջեր եւ քաշելով արդեն կփոխվի ընդհանուր դիզայնը, գույները, տեսքը։ Բարձրանում եմ ահա HTML եւ գտնում եմ համապատասխան հատվածը, ես ուզում եմ loop-ից հետո անմիջապես դնեմ ահա այդ մասում, կոչում եմ colors, գույներ, ահա սարքեցի, բացեցի եւ մեջը մեզ պետքա հենց այդ կոճակը color-ի, դնում եմ color button-ը։ Այսի հելը որ կոճակն է, հետո պետքա բացովի փագովի ունենա, չէ՞։ Սա տանում եմ CSS control-ի մեջի colors-ը, colors-ի մեջի color button-ն ու սկսում եմ սա հիմա նկարել border color, եղավ այսպիսի երևույթ, ահա։ Ահա, ված չի իրականում, cursor pointer նաև, օքեյ, տեսեք ինչ եմ անում, position relative եմ դնում, և սրանից մի հատ նոր մատերիալ եմ ստեղծում, save the element after, ահա, նոր կտոր, նոր մատերիալ, եթե որևէ բարձ տե գրեի, դա երևալու է այս ներսի հատվածում, եթե ոչինչ չեն գրում, դա դատարկա լինում եւ մենք սա կարանք նկարենք մեզ հարմար արդեն ֆորմատի, ուրեմն։ Մշակելով մի խոսքով գնում ենք։ Ահա, տեսնում ենք այսպիսի երևույթ։ Սրան ուրեմն կլորացնում եմ, դարձավ սենց երևույթ, օքեյ, ու սկսում եմ դզել այս պահերը, ահա, տեսնում ենք սենց հետաքրքիր դիզայն ստացվեց, հա, ահա, շատ լավ է եւ սկսում եմ նորություններ մեջը բացել span tag-երի միջոցով։ Տակ, մի քանի հատ եմ դա կատարելու եւ իրա վրա անպայման նաեւ սա եմ դնելու։ Այսինքն հորինում եմ մեջը փոփոխականներ CSS եւ արժեքներ եմ այսպես տալիս։ Սենց բան էլի են կատարել, կտեսնեք։ Ահա, գնացի ստեղ բացում եմ ուրեմն սրա մեջի բոլոր սթաները, լինում են position absolute, top 0, left 0, տակ width-ը ինչ-որ չափ, height-ը ինչ-որ չափ, ինչ-որ գույն, ահա, երևում է սենց բան, գրում եմ transform rotate, այսինքն փորձում եմ պտտել եւ օգտագործում եմ հենց այդ թվերին, մեջը բացում եմ calculator ֆունկցիան, var ֆունկցիան եւ մեջը գրում եմ գծիկ գծիկին, այսինքն var-ով գծիկ գծիկիով մենք կանչում ենք այս փոփոխականին, լավ, եւ այս թվերն է ստացվում, ա մենք նկատի ունենք 1, 7, 8 եւ այլն։ Ես ասում եմ, դե calculator-ը գիտենք, դա մաթեմանելու համար է, բազա պատկած 45 աստիճանի հետ, ահա, դա ֆրած արդեն դարավ կլոր եւ հիմա ընդհանուրը translate-ով նաեւ սկսում եմ հեռվածնել, translate x-ն եմ կոնկրետ ընտրում, translate x, եւ մենք տենում ենք ահա սենց արդյունք, գծերի երկարությունը մի քիչ կարճացրեցի, ահա սենց, սկսում եմ այս թվերը փոխել, որպեսզի ավելի ճիշտ դիրգա տեղավորվի, ահա, այսենց, թ
Թողնում եմ սենց, օքեյ, պատրաստ այս հատվածը, սպաների ներսում transition, որտև այսքանը սարքեցինք հանուն այդ effect-ի, hover-ի, հա, և հիմա արդեն մենք իրավունքը ունենք ասելու, որ եթե մարդը մկնիկը կպահի այս երևույթի վրա, այդ սպաները ինչ լինեն, սենց կարամ ես կոդը վեկալ եմ դնեմ ստեղ և որինակ մինուսով բազմապատկեմ, փորձում եմ սենց effect և մենք տենում ենք արդեն նմանատիպ գեղեցիկ վիճակ։ Ահա, դիզայնը արդեն պատրաստ է և մեզ պետք է այդ դաշտը, որը արդեն սեղմելով պետք է բացվի, սա կոճակն է, ուշադրություն, կոճակի տակից տեղ եմ բացում և դնում եմ օրինակի համար բլոկ անունը և մեջը պետք է տեղադրվի input տեսակ range-երը, ահա, մեջը ավելացնում եմ նախապես սենց արժեքներ, որը իհարկե փոփոխման ենթակա են, դա կտեսնենք, մինիմումը ասենք սենց և մաքսիմումը սենց, էլի եմ ասում սա փոխման ենթակա է, հիմա դիզայնը միած ստանանք, օրինակի համար 2, 4, 6, թո այսքանը հլևոր մնա և միած մշակենք, բացում եմ այս սրա մեջի բլոկը և բլոկի մեջի ինպուտները, Եղելա սենց բան, հիմա սրանք ես հանում եմ position absolute-ով, ասում եմ bottom 100% left 0, Եղելա սենց վիճակ, ստե գրում եմ display block, որպեսի սաղ իրարտակ լինեն, հիմա ինձ հարկավորա նաև, որ ընդհանուր color-ը լինի relative, որ absolute-ին կառավարի իրավրա, գրեցի դա և եղավ սենց բան արդեն, օքեյ, ստեղից տալիս եմ ինչ-որ գույն, որ ահա, ֆոնն է նա, պադինք, մի խոսքով դզելով արդեն էթում ենք, կլորություն, սրանք իրարից հեռվացնում եմ, ահա, տեսքիա գալիս, սրան Z-ինդեքսը նույնպես բարձր թիվ ենք դնում, որ վրա լինի, սրատակը չմնար, օքեյ, այս թիվը մի քիչ ավելի եմ մեծացնում, ահա, տեսնում ենք սենց արդեն արդյունք, left-ը ուրեմն հետ եմ քաշում, մինուսով բերում դնում եմ ավելի մեջտեղոտ, սենց վիճակ, օքեյ, եսի վատ չի, սրանց գույնը, տեսեք, էլ ապե առանց բան չեմ գրում և 0-ից չեմ սարքում, ընդհանուր առմամբ նորմալ է, մենակ գույնն եմ փոխում, հետևյալ կանոնով, accent color, և արդեն ինչ գույն ուզեմ, կարամ սամմանեմ, սրա միջոցով, օրինակ թոլինի սպիտակ, շատ լավ է, թեմայի մեջ է, շատ սիրուն է, մի խոսքով, cursor pointer, outline 0, ահա, հրաշալի է այս հատվածը, մենք տեսնում ենք սա իդյալական մենք ստացանք, ես իջնում եմ ներքև, այստեղ բոլորի վրա սկսում եմ ավելացնել step անունով attribute-ը և մեջը գրում եմ any, այսինքն որ քաշելուց ինքը կարինա շատ պլավնի, շատ մանր թվերով գնա, բրնելով չետա, քանի որ մեր տարածքը սպայն քիչ է, 0-3, ինքը դե թռնելով այդում, 1-1 չէ, սենց any-ով լրիվ մնացորդային վիճակներով իդյալական գնումը, սա պատրաստ է, հիմա այս երևույթը ի սկզբանե պետք է չերևա, այլ նույն պրինցիպով, մենք պետք է ասենք սա clip path-ով սկսում է չերևալ, inset, ահա, գրում եմ 100%, 000, պետք է որ արդեն չերևա, օքեյ, լրիվ, transition բնականաբար, և ընենց անենք, որ սեղմենք արդեն դա բացվի, ինչպես որ սա էր կատարվում, սա գնաց JavaScript, ուշադիր եղեք, ոչ մի բարբանս տե չկա, սա բացում եմ, հղում եմ անում դեպի այդ էլեմենտը և ստեկոչում եմ
colors block, անունը, որ հեշտ տարբեր եմ, սա էտիա, հիմա ինձ միատելա պետ կոնքրետ բտնըն, բարձրանում եմ և այս հղումն եմ բերում, դնում արդեն այս հրա մեջ, ահա, color button-ը հենցնեց է կգրեմ, color button-ը, մի խոսքով, երկու էլեմենտները կա, օքեյա, լրիվ, ստե տեսեք, մենք պետքա միատե բուլյան իր համար սարքենք, սարքում եմ let, թո լինի color bool, և նախապես արժեքը թրու, նույն պրինցիպն է, նույն գաղափարն է, քանի որ մեկ անգամ արդեն սենց բան արել եք, արդեն հեշտությամբ կկարողանաք և բոլոր անգամները. Գնաց function-ը, okay, և պայմանով ասվում է, եթե ուրեմն color bool-ը կա, այդ դեպքում մեզ պետքա color block-ի ոճայիններից clip path-ը լինի inset 0 արժեքը, հակառակ դեպքում այս նույն բանը արդեն նալով ջնջենք և բնականաբար բուլյանը շուրտ տանք, ասենք color bool-ը վերագրվում է իր արժեքի հակառակ արժեքով, ստուգում եմ և տեսնում ենք ինչպես ասա բացվում, փակվում. Ահա, այս հատվածն էլ լուծեցինք, ոչ մի բարբան չկար, այս մասը մենք լուծեցինք class list-ի օգնությամբ, ահա, մենք ստե ասել ենք, եթե դա ավելանում է, սա էլ իհարկե կարենք լուծենք այդ եղանակով, բայց սա լուծեցի ուղակի boolean եղանակով, չերես JavaScript-ից, իսկ արդեն հաջորդ վիդեոդասով նենց կանեմ, որ սա արդեն քաշել փոխելով, մենք կարողանանք ուրեմն ազդել իմենը հենց կադրերի արդեն գույնային այդ համակարգերի վրա. Բաժնորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, բլոգեր Հովո Վարդանյան ներդասընթացը վարում, կանդիպենք իմ հաջորդ վիդեոդասում.